Թուրքիայում հանրաքվեից հետո երկրորդ օրը ցույց են Ստամբուլի երկու թաղամասերում։ Ստամբուլն այն մեգապոլիսներից մեկն է, որտեղ նախագահ Էրդողանի փոփոխություններին ոչ են ասել, սակայն հիմա փողոց է դուրս եկել ընդամենը մի քանի 100 մարդ։ Because of the state of emergency. Այստեղ հիմա արտակարգ դրություն է հայտարարված եւ դա կանխում է գեզիի մասշտաբներով ցույցերի հնարավորությունը, բայց սա Թուրքիան է, այստեղ ամեն օրը կարող է ամենաանսպասելին կատարվել։ Թուրքիայում աշխատող լրագրողը պնդում է Էրդողանի հաղթանակից բացի այս հանրաքվեն նաեւ ընդդիմության հաջողություններ։ Մենք պետք է սա հաշվի առնենք, որովհետև այս հանրաքվեն ցույց տվեց, որ քաղաքական առաջիկա տարիները բարդ են լինելու։ Էրդողանը կորցրել է մայրաքաղաք Անկարան, Անտալիան, Իզմիրը, այլ խոշոր քաղաքներ ու նահանգներ, որոնք Թուրքիայի տնտեսության ողնաշարն են։ Սա նշանակում է, որ Թուրքիայի նախագահի քաղաքական նոր հակառակորդներն են ուրվագծվում։ Էրդողանին, եթե առաջ ընդդիմանում են զինվորականությունը, ապա այժմ կընդդիմանան նաև խոշոր բիզնեսը։ Ինչը բերելու է թուրք հասարակության էլ ավելի բևեռացմանը։ Ռեջեփ Թայիփ Էրդողանը արդագարկ լավ գիտակցեց, որ ոչը հաղթում է։ Այսին իր այդ ամբողջ ծրակիրը երազանքը երևի Մանգուտյան սուլտան գարկվելու չի իրականանալու եւ ազգապնակչությունը ոչ ասելու, ուստի ինչ պիտի աներ, եղձիկների պիտի դիմեր։ Եվրոպայի խորհրդի եւ ԵԱՀԿ դիտորդական առաքելություններն են զեկույց հրապարակել, այս հանրաքվեն չի համապատասխանում եվրոպական չափանիշներին։ Երկրում արտակարգ դրություն է սահմանափակված են ժողովրդավարական ազատությունները, այս պայմաններում մարդիկ նույնիսկ չգիտեին ինչ փոփոխություն ցուները նախատեսում նոր սահմանադրությունը։ Թայիփ Էրդողանն արդեն պատասխանել է։ Խորթային մուլտֆիլմից հայտնի երգը երգեց նապաստակի մասին եւ որ իրեն չի հետաքրքրում, թե ինչ է կարծում ԵԱՀԿ-ն։ Նախ ձեր տեղն իմացեք, հետո ասեք մեր հանրաքվեն այսպիսինն էր, այնպիսինն էր, մեզ մոտ ժողովրդավարական քվեարկությունն էր, որի նման Եվրոպայում երբեք չի եղել։ Նոր սահմանադրությամբ երկրի կառավարման կարգը նախագահական դարձնելուց բացի Էրդողանն իրեն է վերադարձնում իշխող կուսակցության առաջնորդի պաշտոնը՝ դուրս գալով ստվերային ղեկավարումից։ Սակայն հանրաքվեի արդյունքը ցույց է տալիս, որ Թուրքիայի իշխող կուսակցության ներսում էլ ամեն ինչ բարդ է։ Նույնիսկ Էրդողանի կուսակիցների մի մասը նրա դեմ է քվեարկել։ Կուսակցությունում առկա են նաև ուժեր, որոնք հնարավոր է պարակտեն կուսակցությունը։ Կանզի, երբ որ Ֆեթուլլա Գյուլենը անդիմացավ Էրդողանին, նա նույնպես հանդիսանում էր արդարություն եւ զարգացում կուսակցության անդամ։ Եվ ուշագրավ փաստ, անգամ Էրդողանին քցնող Թուրքիայի ադրբեջանական համայնքն է դեմ քվյարկել սահմանադրության նրա փոփոխություններին։ Հանի Ավետյան, Արմեն Շահոյան, ժամը լրատվական։